Անունհոր եւ Որդու եւ Որդու Սրբով ամեն Սկորդս ծրած մերոց ուղի գարայի մեզ դեր եւ սկորդս ծրած մերոց հաջողյա մեզ ամեն Իմ կարծիքն այն է, որ ուսումնասիրելով անկախության հռչակագրի տեքստը, իմ կարծիքով այդ տեքստը նրա մասին է, որ Հայաստանի անկախ հանրապետություն, պետականություն չի կարող լինել։ Նոր սահմանադրության տեքստում չպետք է լինի հղում անկախության հռչակագրին։ Նախաստեղծման հերու ժամանակներում մեր քաչ նահաբեդը Հայկ արդարության երեքթևյան իր նեդով ջեղքեց խավարը բռնագալության եւ թրեց հաստատեց սահմանակարը հայոց ազգի ազատ տան այդ օրից ծնուն տարավ ինքնիշխան արմենական երկիրը Հայաստան անկախության ճանապարհով հասնել ազատագրված հայ ոգեգանության նոր բարձունքների Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ողջունում եմ ձեզ Նարինե Կիրակոսյանի YouTube-յան ալիքում, ես լրագրող մեկնաբան Արմեն Հակոբյանն եմ։ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը քայլ առ քայլ հետևողականորեն կազմաքանդում է Հայաստանի Հանրապետության իրավաքաղաքական հիմքերը։ Բայց մինչ այդ այսպիսի մի հարց, սիրելի բարեկամներ, իսկ դուք օրինակ գիտեիք, որ Էրեբունի ամրոցի հիմնադրման մասին Արգիշտի արքայի հայտնի արձանագրությունը ոչ թե ամրոցի հիմնադրման մասին է, այլ այն քանդելու։ Չգիտեիք։ Իսկ դուք գիտեիք, սիրելի բարեկամներ, որ Մեսրոպ Մաշտոցի կողմից հայոց գրերի Այբուբենի ստեղծումը հայերի անգրագետ մնալու մասին է։ Չգիտեիք։ Մեկ այլ հարց։ Իսկ դուք գիտեիք, որ յուրաքանչյուր քաղաքացու ծննդյան վկայականը իրականում նրա մահվան վկայականն է։ Սա էլ չգիտեիք։ Կներեք, սիրելի բարեկամներ, ես իհարկե չեմ ցնդել, կներեք, որ նման անհեթեթ հարցեր եմ տալի, բայց սրանք հատուկ եմ անում, որպեսզի ել ավելի ցայտուն լինի այն անհեթեթությունը, ինչը արտաբերում է Նիկոլ Փաշինյանը, ավելի ճիշտ արտաբերեց օրերս, բառացիորեն 1 օր առաջ լրագրողների հետ զրույցի ընթացքում։ Մեջբերում եմ։ Ուսումնասիրելով անկախության հռչակագրի տեքստը, ասել եմ, ինքն է ասել, որ այդ տեքստը նրա մասին է, որ Հայաստանի անկախ պետականություն չի կարող լինել։ Այսինքն ըստ Փաշինյանի, Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը, որը ինչպես հայտնի է, ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին հայկական ԽՍՀ Գերագույն խորհրդի նիստում, այն մասին է, որ անկախություն չպիտի լինի, այսինքն անկախության հռչակագիրը անկախություն չունենալու մասին է։ Նման բացահայտ անհեթեթություն կարող էր ասել թերևս միայն Նիկոլ Փաշինյանը։ Սա օրուելյան մոտիվներով գրականություն չէ, սա երգիծական հաղորդում չէ, սարկազմ չէ, սա դառը հայրենի քաղաքական իրականությունն է, եւ այդ անձնավորությունը Հայաստանի Հանրապետության վարչապետն է, այսինքն նման բան ասողը որոշումներ է ընդունում, որոնք ազդում են եւ ազդելու են Հայաստանի Հանրապետության, նրա քաղաքացիների, բնակիչների, հաջորդ սերունդների ճակատագրերի վրա։ Նման անձնավորությունը Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ներկայացնում է միջազգային հարթակներում, ստորագրում է փաստաթղթեր եւ անում է նման հայտարարություն։ Ըստ Փաշինյանի ստացվում է, որ 1990 թվականին անկախության հռչակագիրը ընդունողները, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից վերջացրած մյուս բոլոր գործիչներով, իսկ այն ժամանակ շատ լուրջ հասարակական քաղաքական միտք էր կուտակվել այն ժամանակվա Գերագույն խորհրդում, այդ բոլոր մարդիկ ոչինչ չէին հասկանում, բացարձակապես։ Միայն այդ ինքը իմաստուն Նիկոլ Փաշինյանը եկավ եւ 30 տարի անց որոշեց, որ անկախության հռչակագիրը անկախությունը վարի տալու մասին է։ Մարկ Տվենը այդպիսի խորհուրդ ունի, ասում է՝ մի վիճեք ապուշների հետ, որովհետեւ նրանք կստիպեն իջնել իրենց մակարդակին եւ քանի որ այդ մակարդակի վրա իրենք հարուստ կենսափորձ ունեն, ձեզ կջախջախեն իրենց կենսափորձով։ Չնայած այն բանին, որ
Սեմուել Լենքորն Քլեմենսը նույն ինքը Մարկ Տվենը իմ սիրելի հեղինակներից է, այս անգամ ոչ բանավիճելու համար ուղղակի ընդհանուր նաև ճանաչողական առումով կարծում եմ ձեզ էլ հետաքրքիր կլինի, եկեք կետ առ կետ դիտարկենք Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը եւ փորձենք հասկանալ էլի դրա որ կետն է, որ անկախության դեմ է, պետականության դեմ է։ Իմիջի այլոց հաճախ են նշում անկախության հռչակագիր, բայց ես խորը կասկածներ ունեմ, որ լայն առումով Հայաստանի Հանրապետությունում ցավոք ոչ բոլորն են տեղյակ, թե այդ փաստաթղթում առհասարակ ինչ է գրած։ Ինչ կետեր են, այդ ինչ է գրած, որ այդքան շատ ուզում է այդ փաստաթուղթը զրոյացնել մեր թշնամին, ավելի ճիշտ մեր թշնամիները իդեմս Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ այդ ինչն է որից այդպես մոլոքոր է ընկնում Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ ԿՊ-ով հանդերձ եւ ասում է դա անկախության չլինելու մասին է։ Ուսումնասիրելով անկախության հռչակագրի տեքստը նորից ուսումնասիրելով եւ նորովի կարդալով ես ասել եմ, որ իմ կարծիքով այդ տեքստը նրա մասին է, որ Հայաստանի անկախ հանրապետություն, պետականություն չի կարող լինել, դա անհնար է։ Եթե ես սա ասում եմ, հետեւաբար ես չեմ կարող ասել, որ նոր սահմանադրության տեքստում պետք է լինի հղում անկախության հռչակագրի։ Ընդհակառակը, ես կարող եմ ասել, որ իմ կարծիքով նոր սահմանադրության տեքստում չպետք է լինի հղում անկախության հռչակագրին, բայց ելի ուզում եմ ասել, որոշողը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, իհարկե փաստարկներ կողմ եւ դեմ փաստարկներ բերողը քաղաքական ուժերն են, քաղաքական առաջնորդները։ Դիրքորոշումն է, որ այդ Այո, դա իմ քաղաքական դիրքորոշումն է, ինչ վերաբերում է ժամկետների։ Դա խանգարում է խաղաղության պայմանագրին։ Գիտեք ինչ, խաղաղության հաստատմանը։ Գիտեք ինչ, ես կուզենայի երկու խնդիր մենք տարբերակեինք իրենք։ Ադրբեջանի ընկալումը խաղաղության գործընթացի եւ մեր սահմանադրության տեքստի հետ կապված։ Ես երեք դրան անդրադարձել եմ։ Սահմանադրական նոր սահմանադրություն ընդունելու հարցը մեզ համար օրակարգում է եղել հեղափոխությունից անմիջապես հետո եւ մենք դեռևս 2020 թվականի փետրվարին ես ինքս հարցազրույցում անդրադարձել եմ այդ խնդրին, որ կա նման խնդիր։ Եվ ես նաև տալիս ասում եք, որ այն կոնֆլիկտածին է, դրա համար եմ հարցնում ձեզ նաև դուք համարում եք, որ խաղաղության հաստատմանը դրա պահպանումը կխանգարի, դրա համար եք Ես համարում եմ, որ այդ հարցերը պետք է իրարից տարբերել։ Ոչ, ես իրական Հայաստանի գաղափարախոսությունը, որ ես հիմա ներկայացնում եմ տարբեր մարզերում, տարբեր հանդիպումներին, ես այդ հարցին հատուկ անդրադարձ եմ անում եւ հատուկ ընդգծում եմ, թե ինչն է պատճառը, որ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում նոր սահմանադրություն պետք է ընդունվի։ Եվ կարճ ասեմ հիմա, հետագայում ես համոզված եմ առիթ կլինի այդ բանախոսությունը, որը ներկայացնում եմ, բոլորը տեսագրվում են, այսինքն ամեն ինչ պահպանված է, ամեն նախադասությունը կարելի է հետո վերստուգել։ Հիմնական խնդիրը, որ ես տեսնում եմ, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետության իրավակարգի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջև օրգանական կապի խզում ունենք մենք։ Եվ ես դա տեսնում եմ ամեն օր, եւ ես դա տեսնում եմ իմ ամենօրյա աշխատանքում, եւ ես դա տեսնում եմ մեր ընկալումներում։ Եվ ես շատ մտածել եմ այդ մասին, թե ինչն է դրա պատճառը։ Իսկ իմ կարծիքով պատճառն այն է, որ իրավակարգը, որը բխում է սահմանադրությունից, կտրված է ժողովրդից մի պարզ պատճառով։ Սահմանադրական բոլոր հանրաքվենները հանրային համոզվածության համաձայն ժողովրդի անհրաժեշտ թվով ձայներ չեն ստացել։ Այլ կերպ ասած, հանրաքվեների արդյունքները մանիպուլացվել են կամ կեղծվել են։ Ես ինքս էլ որպես լրագրող լուսաբանել եմ բոլոր այդ հանրաքվեները, եւ դուք կարող եք ժամանակի մամուլն էլ ուսումնասիրել։ Ձեր հարցը այլ բան չէր։ Ձեր հարցը ներողություն։ Ձեր հարցը այլ բան չէր։ Ձեր հարցին իմ պատասխանը սա է պարզապես։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը։ Սկսենք սկզբից, ինչպես ասում են։ Հռչակագիր Հայաստանի անկախության մասին։ Նախաբանը։
Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության գերագույն խորհուրդը արտահայտելով Հայաստանի ժողովրդի միասնական կամքը, գիտակցելով իր պատասխանատվությունը հայ ժողովրդի ճակատագրի առջև համայն հայության իղձերի իրականացման եւ պատմական արդարության վերականգնման գործում, ելնելով մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի սկզբունքներից եւ միջազգային իրավունքի հանրաճանաչ նորմերից, կենսագործելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, հիմնվելով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ-ի եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին հայկական ԽՍՀ Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա, զարգացնելով 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված անկախ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական ավանդույթները, խնդիր դնելով ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծումը, հռչակում է նախաբանում, ինչպես տեսնում ենք, Հայաստանի անկախությանն ու պետականությանը սպառնացող ոչինչ չկա։ Այնտեղ կարող են ինչ-ինչ բաներ տեսնել Հայաստանի ու հայ ժողովրդի թշնամիները, իդեմս Թուրքիայի եւ Ադրբեջանի, որովհետեւ այնտեղ նշված է հայոց բնիկ, բազմահազարամյա բնիկ ու բուն հայկական Լեռնային Ղարաբաղի, նույն ինքը Արցախի մասին։ Դա բնական է եւ այդպես էլ պետք է լիներ, որովհետեւ այդ պահին եւ այդ ժամանակահատվածում հայկական մնացած ու հայկական Արցախը հստակ արտահայտել էր Մայր Հայաստանի հետ, ինչպես ասում են, վերամիավորվելու իր իղձը, ըստ որում վերամիավորումն էլ ախր ընդամենը հազիվ 70 տարի էր անցել այն բանից, երբ արհեստականորեն Հայաստանի օրգանական մի հատվածը, Արցախը, կտրել հանել էին Հայաստանի այսպես ասած սահմանային տիրույթից, ինչպես Նախիջևանը իդեպ, եւ Նախիջևանը եւ Արցախը դրանք հայկական հողեր են, մենք հո մեզ չենք համոզելու, որ մենք այսպես, այնպես, անկախ նրանից թե ով ինչ է հիմա բարբաջում, նախաբանում Հայաստանի անկախությանն ու պետականությանը սպառնացող ոչինչ չտեսանք, չկա։ Շարունակենք ընթերցանությունը եւ այսպես հռչակում է անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը։ Գործընթացը իր տրամաբանական ավարտին հասավ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին տեղի ունեցած հանրաքվեով, որտեղ Հայաստանի Հանրապետության բնակչությունը կարելի ասել միաձայն 99% քվեարկեց կողմ անկախությանը եւ 91 թվականի սեպտեմբերի 23-ի Գերագույն խորհրդի նիստում այդ հանրաքվե արդյունքների հիման վրա հռչակվեց անկախությունը, բայց մենք դեռևս խոսենք 90 թվականի օգոստոսի 23-ին ընդունված հիմնարար փաստաթղթի մասին։ Եվ այսպես, հռչակագրի առաջին կետը Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանվում է Հայաստանի Հանրապետություն, կրճատ Հայաստան։ Հայաստանի Հանրապետությունը ունի իր դրոշը, զինանշանը, հիմնը, եթե կուզեք օրհներգը։ Առաջին կետը ոչ մի կերպ ու ոչ մի բանով Հայաստանի անկախ պետականությանը, անկախության գոյությանը չի հակասում։ Կետ 2. Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է, օժտված պետական իշխանության գերակայությամբ, անկախությամբ, լի իրավությամբ, Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում գործում են միայն Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները։ Շատ տրամաբանական ու հստակ ձևակերպում պետականություն ստեղծելու վերաբերյալ հռչակագրում։ Այստեղ նույնպես բնականաբար անկախությանը հակասող ոչինչ չկա։ Կետ 3. Հայոց պետականության կրողը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, որն իր իշխանությունը իրագործում է անմիջականորեն եւ ներկայացուցչական մարմինների միջոցով Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ օրենքների հիման վրա։ Հանրապետության ժողովրդի անունից հանդես գալու իրավունքը բացառապես պատկանում է Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդին։ Սա նույնպես ոչ մի կերպ անկախությանը կամ ինքնիշխանությանը չի հակասում, բնականաբար։ Կետ 4. Հայաստանի Հանրապետության տարածքում բնակվող բոլոր քաղաքացիների համար սահմանվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Արտերկրի հայությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիության իրավունք ունի։
Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գտնվում են նրա պաշտպանության եւ աջակցության ներքո։ Հայաստանի Հանրապետությունը ապահովում է իր քաղաքացիների ազատ ու իրավահավասար զարգացումը անկախ ազգությունից, ռասայական պատկանելությունից եւ դավանանքից։ Սա էլ համընդհանուր, ուրեմն, իրավունքների վրա հիմնված կետ է, որը իրավահավասարությունն է սահմանում հռչակող պետության տարածքում իր բոլոր քաղաքացիների համար առանց ռասայական, կրոնական կամ այլ խտրականությունների։ Էլի անկախությանն ու ինքնիշխանությանը պետականությանը սպառնացող ոչ մի այսպես դրույթ, կետ, ակնարկ բնականաբար չկա։ Կետ 5-րդ. Հայաստանի Հանրապետությունը իր անվտանգությունը եւ սահմանների անձեռնմխելիությունը ապահովելու նպատակով ստեղծում է Գերագույն խորհրդին ենթակա սեփական զինված ուժեր, ներքին զորքեր, պետական եւ հասարակական անվտանգության մարմիններ։ Հայաստանի Հանրապետությունն ունի ԽՍՀՄ սպառազինության իր մասնաբաժնի իրավունքը։ Հայաստանի Հանրապետությունն ինքն է որոշում իր քաղաքացիների զինվորական ծառայության կարգը, այլ երկրների զորամիավորումները, նրանց ռազմական բազաները եւ շինությունները կարող են տեղաբաշխվել Հայաստանի Հանրապետության տարածքում միայն նրա Գերագույն խորհրդի որոշմամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կարող են օգտագործվել միայն նրա Գերագույն խորհրդի որոշմամբ։ Էլի տեսնում ենք, որ ոչ թե անկախությանը կամ պետականությանը սպառնացող ոչինչ այստեղ չկա, այլ այստեղ հստակ խոսվում է սեփական զինված ուժեր ունենալու կարևորագույն անհրաժեշտության մասին, որը, ինչ ասեմ, հիմնակարային կամ անկյունակարային դրույթ է, հենք է ցանկացած պետության, պետականության, առավել եւս նորաստեղծ պետության, նոր ստեղծվող պետության եւ նրա անկախության մասին հռչակելու հանգամանքներ նկատի ունենալով։ Ես մի պետություն գիտեմ, որ զինված ուժեր չունի, բայց դա առանձին պատմություն է։ Ասենք Կոստարիկան ենթադրենք, բայց մենք այն էլ մեր տարածաշրջանում պարզ է, չէ՞ որ նախ պիտի ուրեմն ունենանք ուժ, իսկ դա կազմակերպված ուժը, դա հենց բանակն է, զինված ուժերն են։ Մենք մեզ պաշտպանելու մեր երկիրը, մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը պաշտպանելու համար։ Մնացած նրբերանգները, որ ծառայության կարգով է որոշում, ինչը որտեղ օգտագործվի, պայմանավորված էին նաև չմոռանանք այդ ժամանակ դեռևս գոյություն ունեցող Խորհրդային Միության իրողությամբ, որտեղ այն ժամանակ տարեցները կհիշեն, կարգայել էր, այդ ժամանակ սահմանվեց, որ Հայաստանի Հանրապետությունն ինքն է որոշում, թե իր քաղաքացիները ինչ կարգով պիտի ծառայեն եւ այլն։ Կետ 6-րդ. Հայաստանի Հանրապետությունը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ վարում է անկախ արտաքին քաղաքականություն, անմիջական հարաբերություններ է հաստատում այլ պետությունների, ԽՍՀՄ ազգային պետական կազմավորումների հետ, մասնակցում է միջազգային կազմակերպությունների գործունեությանը։ Ցանկացած անկախ ինքնիշխան պետության համար միանգամայն բնական, ընկալելի, հասկանալի մոտեցում։ Էլի անկախությանը հակասող ոչ մի բան չկա։ Կետ 7-րդ. Հայաստանի Հանրապետության ազգային հարստությունը, հողը, ընդերքը, օդային տարածությունը, ջրային եւ այլ բնական պաշարները, տնտեսական, մտավոր, մշակութային կարողությունները նրա ժողովրդի սեփականությունն է։ Դրանց տիրապետման, օգտագործման եւ տնօրինման կարգը որոշվում է Հայաստանի Հանրապետության օրենքներով։ Հայաստանի Հանրապետությունը ունի ԽՍՀՄ ազգային հարստության, այդ թվում ոսկու պաշարների, ալմաստի եւ վալյուտային ֆոնդերի մասնաբաժնի իրավունք։ Էլի ոչ մի հակասող բան։ Կետ 8-րդ. Հայաստանի Հանրապետությունը սեփականության բազմաձևության հիման վրա որոշում է իր տնտեսավարման սկզբունքները եւ կարգը։ Հիմնում սեփական դրամ, ազգային բանկ, ֆինանսավարկային համակարգ, հարկային եւ մաքսային ծառայություններ։ Պետությունը չի կարող լինել առանց բանակի, պետությունը չի կարող լինել առանց իր ազգային արժույթի, հարկային մաքսային ծառայությունների միանգամայն օրինաչափ անհրաժեշտ դրույթ։ Կետ 9-րդ. Հայաստանի Հանրապետությունը իր տարածքում ապահովում է խոսքի, մամուլի, խղճի ազատություն, օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանությունների տարանջատում, բազմակուսակցություն, կուսակցությունների իրավահավասարություն, իրավապահ մարմինների եւ զինված ուժերի ապաքաղաքականացում։ Այս դրույթները նույնպես պետական շինարարության հիմքերի հիմքն են։ Ժամանակակից ժողովրդավարական հասարակարգերը
հենց այդ սկզբունքների հիման վրա են ձևավորված։ Դա խոսքի, մամուլի, խղճի ազատությունն է, իշխանության ճյուղերի օրենսդիր գործադիր եւ դատականի տարանջատվածությունը, բազմակուսակցությունը, բազմակարծությունը, կուսակցությունների իրավահավասարությունը, զինված եւ իրավապահ ուժերի ապաքաղաքական լինելը, ապակուսակցականացումը։ Ոչ մի պետականության գոյությանը, անկախությանը հակասող, ժխտող կետ, որ 5 հատ խոշորացույցով, այսիմ ակնոցից ավելի 10 անգամ ուժեղ ակնոցով էլ նայեք չկա։ Կետ 10-րդ. Հայաստանի Հանրապետությունը ապահովում է հայերենի որպես պետական լեզվի գործառությունը հանրապետության կյանքի բոլոր ոլորտներում, ստեղծում կրթության, գիտության եւ մշակույթի սեփական համակարգ։ Գուցե հայերեն խոսելն է ըստ Փաշինյանի հակասում անկախության գոյությանը, հա? Գուցե կրթության, գիտության, մշակույթի սեփական համակարգ ունենալն է վտանգում մեր անկախությունը ըստ Փաշինյանի խեղաթյուրված ընկալման։ Հենց հնարավոր է հենց դրա համար այդ կրթություն, գիտություն բան պես միացրեցին մի ընդհանուր բորշի մեջ ու բորշեցին կրթությունն էլ, գիտությունն էլ, մշակույթն էլ վերադիր։ Լավ, շարունակենք փաստաթղթի դիտարկումը, հետագայում մեկնաբանությունների համար կարծում եմ բավարար ժամանակ կունենանք։ Անկախության հռչակագրում խորհրդանշական 12 կետ է, նկատի ունենանք, ինձ թվում է 12 կետի այդ խորհուրդը բացատրելու կարիք մեր ունկնդիրները, մեր դիտողները չունեն։ Ուստի կետ 11-րդ. Հայաստանի Հանրապետությունը սատար է կանգնում 1915 թվականին Օսմանյան Թուրքիայում եւ Արևմտյան Հայաստանում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործին։ Հենց այս կետը ըստ Նիկոլ Փաշինյանի եւ նրա Փաշինյերի խեղաթյուրված ու հակահայ ընկալման, իրենց գոյությանը որպես իշխանություն խստորեն վտաբանը, այսպես ասած, հակասում է, բայց այս կետը ոչ մի կերպ, եւ ես դա շատ հեշտ կարող եմ ապացուցելու հիմնավորել, չի հակասում ինքնիշխան անկախ Հայաստանի պետականության գոյությանը, ավելին հակառակը, հենց այս կետը որոշակի երաշխիքներ է ձևավորում այդ գոյության համար։ Եվ վերջին 12-րդ կետը. Սույն հռչակագիրը հիմք է ծառայում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մշակման, սա շատ կարևոր պահ է, իսկ գործող սահմանադրության մեջ փոփոխությունների եւ լրացումների կատարման պետական մարմինների գործունեության հանրապետության նոր օրենսդրության մշակման համար։ Եվ երկու ստորագրություն։ Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյան, Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի քարտուղար Արա Սահակյան։ Այսքանը անկախության հռչակագրի տեքստի մասին։ Հիմա այս որ ներկայացրեցինք, ես չեմ, դուք եք, սիրելի բարեկամներ, այդ որ մի կետն է, որ հակասում է Հայաստանի անկախ պետության գոյությանը, հարցականի տակ է դնում այն, վտանգում է, չգիտեմ ինչ է անում։ Հասկանում եք, այդպես կարող է ընկալել թերևս միայն երկրի հակառակ կողմից եկողը։ Այսինքն նա ով ամեն ինչ թարս է հասկանում կամ միտումնավոր թարսում է, շրջում է գլխի վայր, հասկացությունները նենգախեղում է, ինչպես իրեն հարմար է։ Կա փաստաթուղթը, խնդրեմ, բաց հասանելի դրված է, դեռևս չեն ջնջել, քանի կարդացեք, քանի չեն ջնջել։ Իդեպ, երբ տեսանյութ էի որոնում մեր այս թողարկման համար, YouTube-ի անծայրածիր, ուրեմն տափաստաններում մի փոքր հղում եկավ, հիմնականում ցավոք տեսանյութային առումով ներկայացված են 1991 թվականի սեպտեմբերի 23-ի Գերագույն խորհրդի նիստի կադրերը, բայց նշում են որպես հռչակագրի ուրեմն նիստը 90 թվականի, դա մի քիչ այդպես չէ։ Քննարկումն անցած եւ հոդված ընդունված հռչակագիրը ամբողջությամբ ընդունում եմ կողմ հռչակագիր Հայաստանի անկախության մասին հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության Գերագույն խորհուրդը
արտահայտելով Հայաստանի ժողովրդի միասնական կամքը, գիտակցելով իր պատասխանատվությունը հայ ժողովրդի ճակատագրի առջև, համայն հայության իրձերի իրականացման և պատմական արդարության վերականգնման գործում, ելնելով մարդու իրավունքների համընդհանուր ճանաչման սկզբունքներից, խնդիր դնելով ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծումը հռչակում է անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը։ Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանվում է Հայաստանի Հանրապետություն։ Կրճատ Հայաստան։ Հայաստանի Հանրապետությունը ունի իր դրոշը, զինանշանը և հիմնը։ Հիմա եմ ես կնդրում եմ վստահել, մենք չենք ընկրկի, Հարավային կոմիտեն կարող է առաջորդել մինչև վերջնական Բայց ի վերջո գտա, որ 90 թվականի հռչակագրի տեքստը, որը երկու դեպքում էլ, թե 91, թե 99 թվականներին ներկայացրել է Արամ Մանուկյանը, ինձ թվում է հասկանալի է թե ինչու, որտեղ առաջին հանրապետության հիմնադիրը համարվում է Արամ Մանուկյանը եւ հրաշական գործիչ այժմ կարծեմ ՀԱԿ փոխնախագահ Արամ Մանուկյանը, քանի որ լիարժեք կանոն ազգանունը համընկնում էր, ներկայացրեց եւ դա հրաշալի էր ուղղակի պատմական եւ խորհրդանշական առումներով։ Հետագայում եղել է հանրաքվեն, որի հիման վրա հռչակվել է Հայաստանը անկախ պետություն եւ դրանից 4 տարի անցել 1995 թվականին ընդունվել է սահմանադրությունը, այն համարվել է ընդունված եւ սահմանադրությունն էլ ունի այդպիսի նախաբան։ Հայ ժողովուրդը հիմք ընդունելով Հայաստանի անկախության մասին հռչակագրում հաստատագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքներն ու համազգային նպատակները ընդունում է այս սահմանադրությունը։ Նախաբանը փոփոխության ենթակա չէ։ Այսինքն օրգանապես սահմանադրությունն ու անկախության հռչակագիրը մեր պետության իրավաքաղաքական օրգանիզմի անբաժանելի մասեր են։ Այսինքն դա ոնց որ ասում են անկախ սահմանադրության նախաբանում այդ հղումը հանենք, դա մոտավորապես նույնն է, որ ասես այս մարդուն փրկելու համար պիտի նրա սիրտը հեռացնենք կամ գլուխը կտրենք։ Տարբերություն չկա, այսինքն որ ասում է ինչ անել, եթե ձեր ընկերոջ քիթը արնահոսում է, ասում է վզից ժգուտ դրեք։ Աբսուրդ է։ Փաշինյանի ասածը ոչ թե պետությունը պահպանելու անկախության մասին է, այլ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, որպես երկիր կազմաքանդելու, փսորելու, ոչ եւս հռչակելու, այ դրա մասին է։ Դա է նրա ասածը, սիրելի բարեկամներ, եւ այստեղ արդեն տեսեք, Փաշինյանը այդ նույն զրույցի ժամանակ նշում է, որ դա իր քաղաքական համոզմունքն է, դիրքորոշումն է եւ այլն։ Շատ բարի։ Այստեղ իսկապես հարցը արդեն ոչ թե իրեն, այլ ամբողջ հասարակությանը եւ նրա առավել կազմակերպված հանդես եկող, այսպես քաղաքական եւ հասարակական ուժերին է ուղղված, որ նման քաղաքական դիրքորոշում ունեցող անձնավորությանը նույնիսկ 1 ժամ ավել պետության ղեկին պահելը կարող է կործանարար լինել այդ պետության նրա քաղաքացիների, բնակիչների համար։ Սա կներեք զուտ մաթեմատիկական, կարելի է զուտ տրամաբանական հետևություն է այն ամեն ինչից, ինչի մասին խոսում էի։ Կարելի է իհարկե երկար-բարակ, հուզական, այսպես էմոցիոնալ, գեղարվեստական նաև արտահայտվել, վստահ եմ չեք կասկածում, որ այդ ունակություններն էլ ունենք, բայց ես ուզում եի, որ մի քիչ ավելի սառը, զուտ քաղաքական, զուտ տրամաբանական, այսպես մոտեցումներով անդրադառնանք այս իրողություններին։ Թերևս այսքանը, սիրելի բարեկամներ, ըստ անհրաժեշտության մեծ սիրով մշտապես պատրաստ ենք, ձեր տրամադրության տակ ենք, ինչպես ասում եմ, հուսով եմ կհանդիպենք։ Ամենայն բարին։